Շատ մեծ ցաւ եմ այժմ զգում, հայրենիքից ենք հեռացել ու տարափերում հայտնվել, հայի գենն ենք արհամարել։ Ջահելներն են հարմարվում, նյութականն են գերադասում, տարիները անց են կենում, եթե Հայաստանում չեն ծնվում, հեշտությամբ են համակերպվում, օտարամետ են միշտ դառնում, օտար լծի տակ են ապրում, օտարների տրված հաճույք գնահատում, Հայաստանի հողն ու թուփը օտարներին են հանձնում, ավերակների են վերածում, կողքից ենք նայում, զարմանում, թե ինչպես է այդպես լինում, ինչու անարդար են դատում, չենք մտածում, մեր ձեռքով ենք մեզ կոտորում, ինքնակամ օտար ենք դառնում, ինքնուրույն քայլի չենք գնում, թուրքի կոտորածն ենք հիշում, վախվխելով ենք դեռ ապրում, մարդ տեսածից է վախենում, այդ վախն է մեզ այսպես դարձնում, գայլի դեմ նապաստակ դառնում, վախից է մեր սիրտը ճաքում, գայլի դեմ առյուծներ դառնանք, կուկուի տեղ արծիվ դառնանք, օտար հողում չծվարենք, մտքերը մեր հստակեցնենք, Արարիչին ներկայացնենք, մարդ ավարի, կյանք վայելենք, Հայաստանի հողն ու ջուրն է անմահական, որի գինը չենք հասկանում, օտար ափերն են մեզ ձգում, հայոց հողն է ցավից տնքում, թե ինչու ենք իրեն լքում, վայրենի ցեղերին տեսնում, զարմանքից քարեր է դառնում, օտարներն էլ ոգևորվում, հայոց հողն իրենցով անում, կռվածաղիկ են դարձնում, հայրերին այդպես վախացնում, վախկոտ նապաստակներ դարձնում, հայոց հողից են վտարում, հայոց հողին ամուր կպնենք, առյուծների պես մռնչանք, արծիվների պես ճռնչանք, քարայծերին մենք նմանվենք, ամեն քարը մեզնով անենք, այդ ժամանակ մենք էլ կզգանք, անհայրենիք մենք չենք դառնա, օտարին հայրենիք չենք տա։